Բարև ձեզ, մեր պայքարը հաղորդաշարն է, հիշեցնեմ, որ Սարուս-Թուրքական Վանդակ հաղորդաշարի շարունակությունն է, որտեղ մենք խոսում ենք արդեն ոչ թե պատմական անցյալից, այլ մեր սերնդի արդեն տեսած դեպքերից, մեր ներկայից։ Մենք մեր խոսակցության մեջ հասել ենք 2018 թվականի հեղափոխությանը, հիշեցնեմ, որ մոտ 2-3 թեմա խոսացինք, ճիշտ է, որ անկեղծ ասեմ, ես ինքս ուզում եմ, որ բավական, որ մի քիչ արագ անցնենք այս հեղափոխության թեմայով, ես ուզում եմ մենք հասնենք ամենա երևի կարևոր, ամենաառանցքային խոսակցությանը, պատերազմի մասին, պատերազմի շուրջ խոսակցությանը 2020 թվականի, բայց մյուս կողմից երևի դուք էլ եք, ենթադրում եմ, որ դուք էլ այդ ցանկությունը ունեք, բայց ամեն դեպքում հասկանում եմ, որ չենք կարող, որովհետև որպեսզի պատերազմից էլ խոսալուց ադեկվատ խոսանք, ճիշտ վերլուծենք իրավիճակները, ճիշտ գնահատականներ տանք, ուզած-չուզած պետք է այս 18 թվականի այդ հեղափոխություն կոչվածի վրա մի քիչ ավելի երկար կանգնենք։ Հիմա մենք նախորդ երկու հաղորդումը խոսեցինք նրա մասին, որ ընդհանրապես հեղափոխական իրավիճակները հասունանում են եւ հեղափոխական իշխանափոխությունները հաջողվում են, երբ որ մի քանի գործոն է համընկնում միաժամանակ։ Խոսացինք մոտավորապես 4 գործոն առանձնացրեցինք, ժողովրդի գործոնը, էլիտան, իշխող էլիտաների գործոնը, կոնտրելիտաների գործոնը եւ արտաքին գործոնը։ Հիմա նախորդ անգամ մի քիչ ավելի մանրամասն փորձեցինք վերլուծել մեր մոտ արդեն ոչ թե տեսական, այլ հենց 2018 թվականի դեպքերի հետ կապված, ընդհանրապես Երրորդ Հանրապետության պատմության հետ կապված ժողովրդական գործոնը, ժողովրդական զանգվածների գործոնի ուրեմն վերլուծությունը փորձեցինք անել եւ խոսեցինք նրա մասին, որ ըստ էության ամբողջ գրեթե Երրորդ Հանրապետության պատմության մեջ այնպես էր ձևավորվել, այնպես իրավիճակ էր ստեղծվել, որ գլխավոր կոնֆլիկտը Հայաստանում արդեն ոչ թե այդքան արտաքինն էր, չնայած բուն Հայաստանի Հանրապետությունը մեր արտաքին կոնֆլիկտի շուրջ էր սկզբանե ձևավորվել, արցախյան կոնֆլիկտի շուրջ, հայ-ադրբեջանական հարաբերությունների շուրջ, բայց ի վերջո այնպես ստացավ, որ հիմնական կոնֆլիկտը դարձավ ներքին կոնֆլիկտը եւ այս ժողովուրդ կամ հասարակություն և իշխող համակարգ, իշխող էլիտա կոնֆլիկտը դառնում է մեր պատմության այս վերջին շրջանի վերջին 20 քանի տարվա գլխավոր կոնֆլիկտը, դա հասնում է թշնամանքի, հասնում է ատելության, և խոսեցինք նաև նրա մասին, որ դա ոչ միայն կարևոր դեր խաղաց իհարկե 2018 թվականի դեպքերի ժամանակ, երբ որ դա վառ արտահայտվեց, հա, տեսանելի դարձավ, բայց մինչև էլ շատ դրվագներով դա շատ տեսանելի էր, այլև մինչև հիմա որոշակի կարևոր ազդեցություն ունի այն իրավիճակի վրա, որում մենք ապրում ենք, ըստ էության փակուղային պատային իրավիճակում ենք ապրում, ինչու, որովհետև այդ ներքին կոնֆլիկտը ըստ էության շարունակում է իր ազդեցությունը ունենալ եւ ստեղծվում է այնպիսի իրավիճակ, որ մի կողմից փաստացի հասարակության մեծ մասը, կարելի ասել, ըստ որոշ տվյալների, որոշ հարցումների չի ընդունում մի կողմից այսօրվա կառավարության քաղաքականությունը կամ ամենից շատ քննադատաբար է մոտենում, բայց ամեն անգամ, երբ որ ստացվում է, որ այդ քաղաքականության դեմ դուրս են գալիս այն ուժերը, որոնք կապվում են, ասոցացվում են հասարակության հիշողության մեջ այդ նախքին կոչված ռեժիմի հետ, որի նկատմամբ թշնամանքը եւ ատելությունը չի թույլանում, դա տենց ֆունդամենտալ գործոն է, անկախ նրանից արդարացված է, արդարացված չի, դա չենք հիմա քննարկում, փաստ ենք քննարկում, ստեղծում է այս փակուղային իրավիճակը, որում մենք ապրում ենք, պատային իրավիճակը, անելանելի եստերության իրավիճակը, որովհետեւ հասարակությունը մնում է խաղից դուրս, ինքը չի ընդունում, երբ որ պայքարը այսօրվա ուրեմն կառավարության քաղաքականության դեմ, երբ որ այդ պայքարը առաջնորդվում է հասարակության մեծ մասը, ամենայնպես չի ընդունում, առաջնորդվում է այդ նախկին իշխող էլիտայի ներկայացուցիչների կողմից, դրա համար այս ամեն ինչ, ինչ որ խոսում ենք, ինքը ոչ միայն զուտ, այսպես ասած, հետաքրքիր է, զուտ հասկանալու համար է, այլ նաև գործնական նշանակություն ունի։ Հիմա այսօր կասենք երկրորդ գործոնի վերլուծությանը, խոսքը այսպես կոչված կոնտրելիտաների գործոնի մասին է, մի քիչ կբացատրենք իհարկե ինչ նկատի ունենք, այնպես մի քիչ բան այնքը հնչում առաջին հայացքից սարսափազ դու տերմին է, բայց իրական շատ պարզ բան է, եւ էլի մենք խոսանք եւ կտեսնենք, որ շատ կարևոր, գուցե նույնիսկ էլ ավելի կարևոր գործնական նշանակություն ունի մինչև մեր այսօրվա հենց այս պահի իրավիճակը, այն ինչի մասին կխոսենք, այսինքն էլի խոսակցությունը լինելու է ոչ միայն 2018 թվականի դեպքերի մասին կամ դրան նախորդող կամ դրա կոնտեքստի մասին, այլ նաև
մենք պետք է անպայման այս վերլուծության կամ այս խոսակցության միջոցով հասկանանք այսօրվա շատ կարևոր գործնական խնդիրները։ Ու մի թեթև խոսացել ենք այդ ինչ բան է այդ կոնտրելիտան, շատ էլի թեթև խոսանք, ես չեմ ուզում հիմա մենք խորանանք ինչ-որ շատ գիտական սահմանումների մեջ, խոսքը ընդհանրապես նրա մասին է, որ կոնտրելիտա կոչվածը ինքը տարբերվում է սովորական ընդդիմությունից, այսինքն որպես կանոն հեղափոխական իրավիճակներ, երբ որ հասունանում են տարբեր երկրներում, այդ թվում մեր մոտ, տարբերությունը հետևյալն է, որ ընդդիմությունը որպես կանոն սովորական դասական ընդդիմությունը ինքը դնում է կոնկրետ կառավարության փոփոխության հարց, կոնկրետ իշխող խմբի փոփոխության հարց, կոնտրելիտա կոչվածը ավելի արմատական դիրքերից է հանդես գալիս եւ որպես կանոն ինքը ոչ թե ուղակի օրվա կառավարության հարց է միայն դնում, օրվա իշխող խմբի հարց է դնում, այլ դնում է համակարգի փոփոխության հարց եւ այսպես ասած արմատական հնարավոր արմատական դիրքերից է հանդես գալիս եւ գաղափարական առումով եւ մնացած առումներով ընդեմ ընդհանուր համակարգի խնդիրը դրվում է, այսինքն ոչ թե միայն այսինչ կառավարությունը կամ այսինչ անձը, այլ համակարգը։ Հիմա որքանով կարող ենք ասել, որ Հայաստանում կար ձևավորված ինչ-որ կոնտրելիտա, ես դժվարանում եմ զուտգիտական իմաստով չեմ կարող ասել, կարող ենք այդ տերմինը օգտագործել, թե չէ, դա ավելի շատ հասարակագետների գործն է, սոցիոլոգների գործն է։ Նաև ասեմ, որ կոնտրելիտան բնականաբար ակտիվ փոքրամասնություն է լինում հասարակության, հա, այսինքն խոսքը շատ մեծ խավի մասին չի, ակտիվ փոքրամասնություն է ինքը լինում, որը հետո իր հետևից կարողանում է, եթե կարողանում է, տանել նաև զանգվածներին, տանել նաև մեծամասնությանը, որոշակի խավ Հայաստանում ձևավորված ամեն դեպքում կարծում եմ կար, հատկապես 2010-ական թվականներին, որը այսպես թե այնպես կարող ենք կոչել կոնտրելիտա այն իմաստով, որ դրվում այդ ակտիվ խավի կողմից, ակտիվ փոքրամասնության կողմից, հիշում են գերվի բոլորս, դրվում էր խնդիր, որ ոչ միայն ուղակի իշխանապողություն է Հայաստանում պետք, այլ համակարգի փոփոխություն, այդ գաղափարական ձևակերպումները կային, որքան էլ թույլ էին, որքան էլ զարգացած չէին, հիմա դա չի հարցը, օրինակ այն ժամանակ ասում էին, ինչը կհիշեք, քրեա օլիգարխիկ համակարգ կամ չգիտեմ ինչ համակարգ, որ դրա փոփոխության խնդիրն է դրվում, այդ իմաստով որոշակի գոնե սաղմ կոնտրելիտայի կար, որոշակի խավ կար, որ այդ գաղափարի կրողներ եւ այդ նպատակներ ձևակերպում եւ ինքը ակտիվ դա նաեւ քարոզում էր, նաեւ գործողությունների էր դիմում։ Իհարկե սահմանը, ասես կոշ սահման ընդդիմություն թե կոնտրելիտա երևի հնարավոր չի բան անել, հա, տենց առանձնացնել, ինչպես ցանկացած գրեթե բոլոր հասկացությունների դեպքում։ Որոշակի պայմանական են դրան, նաեւ մեր հայկական իրավիճակում 2010-ականների, չգիտեմ, էլի այդ սահմանը որքանով կոշ կարելի է ձևակերպել, ամեն դեպքում կարծում եմ կհամաձայնվենք, որ որոշակի այդպիսի ակտիվ փոքրամասնության հասարակության մեջ կար եւ այդ ակտիվ փոքրամասնությունն էր, որ այսպես լոկոմոտիվի դեր խաղաց այդ 2018 թվականի հեղափոխության ժամանակ։ Այդ խավը ինքը եւ տեսականորեն եւ գործնականորեն ինքը պարտադիր չի միասնական ինչ-որ խավ լինի, ինքը Ղարաբաղկացած լինի բավականին տարբեր խմբերից, խմբակներից, չգիտեմ, անհատներից, միջավայրերից և կուր կազմակերպության մասին չի խոսքը, դա ավելի շուտ միջավայր է։ Եվ այդ տարբեր խմբերը, խմբակները, իրանք կարող են շատ ներքին հակասություններ ունենան, կարող են նույնիսկ շատ հակադիր լինել իրար, այդ չի հարցը, հարցը ավելի շուտ այդպիսի միջավայր ընդհանրապես լինելն է և նրանց բոլորին միավորում է մի բան, որ իրանք այդ համակարգը այս կամ այն պատճառով, նույնիսկ հաճախ պատճառաբանությունն էլ կարող է տարբեր լինի, չեն ընդունում։ Եվ երևի թե Հայաստանում իրոք նման մի խավ ձևավորվեց հատկապես 2010-ականներին, հատկապես Սերժ Սարգսյանի ուրեմն նախագահության օրոք, իհարկե արմատները ավելի հին են, բայց երևի թե ասենք, որ տենց քիչ թե շատ սենց մի հատ կայուն եւ ակտիվ, անընդհատ ակտիվ միջավայր 2010-ականներին ձևավորված, որտեղ եթե հիշենք, այդ շրջանում Սերժ Սարգսյանի նախագահության շրջանում գրեթե անդադար հանրային ակտիվություն կար եւ քաղաքական ուժերն էին բավականին ակտիվ, անընդհատ հանրահավաքային շարժումներ, չգիտեմ, եւ այլն, նույն ասենք 2008-ից սկսած ինքը անընդհատ այդ շարժումը, չնայած թուլանալով քաղաքական, բայց ինքը շարունակում էր ըստեյության հետո 2013-ի ընտրությունները եղան, բայց նաև բացի այս բուն հենց քաղաքական ֆորմատից այսպես կոչված քաղաքացիական ֆորմատն էլ կար, էլի ինքը հենց երևի 2009 թվականից սկսված, եկա հիշեք, Մաշտոցի Պուրակի բանը կար, հետո Էլեկտրիկ Երևանը կար եւ այլ անընդհատ այսպիսի ինչ-որ
շարժումներ են, որոնք իրենք իրենց ձևակերպում էին, ասում էին, մենք քաղաքական չենք, քաղաքացիական ենք, այդտեղ նաև այդ վեճը կար, որ ընդհանրապես ինչա նշանակում քաղաքական չեք, եթե քաղաքական խնդիր եք տնում եւ այլն եւ այլն, բայց սա էական չի։ Էականը, որ այս process-ները կային եւ այդ process-ների մեջ էլ ձևավորվում էր հենց այդ խավը, ես դա այն ժամանակ էլ դեռ իմ համար զուտ աշխատանքը, տենց աշխատանքային ասեմ երևի կոչում էի առաջադեմ խավ, պայմանական առաջադեմ խավ կամ հեղափոխական խավ, ես էլ էի ինչ որտեղ դրա մասը, ինչ որտեղ չէ, դրա մասն էի այդ միջավայրում էի համենայն դեպս, դրա համար ինչ որ հիմա որպես նաև քննադատություն կասեմ, այդ կարող ենք նաև որպես ինքնակնադատություն բանանել, գնահատել, որտեղ այս մտքերը, որ ես հիմա կասեմ, իմ որ նոր չեն ձևավորվել, հենց ընթացքում են ձևավորվել եւ դեռ մինչև 2018 թվականի հեղափոխությունը եւ process-ը, դա process-ը նաեւ ի մեջ եւ ի դեպ պատճառներից մեկը, բայց ոչ միակը, որ կոնկրետ 2018 թվականի հեղափոխությունը անձամբ ես որևէ մասնակցություն չունեցա, նույնպես որ նույնիսկ որպես շարքային ուղակի միտինգավոր, պատճառներից մեկը նա էր, նաև որ ես եկել էի ենեզրակացության, որ իրականում մենք, ես ասում եմ մենք, որտեղ ես էլ այդ խավի մասն էի ինչ որ առումով, ամենից միշտ ակտիվ եմ եղել այդ բոլոր ուրեմն շարժումներում, գործողություններում, մենք իրական չունենք երկիրը, իրական ծրագիր չունենք երկրի կառավարման, իրական ծրագիր ձևակերպված չի եւ հեսա ավելի մանրամասն կասեմ, էլի ծրագիր ինչ նկատում եմ, աբստրակտ բան ինչ որ նկատի ունեմ, ինչեմ սա հիշատակում, ոչ թե որ հերթական անգամ ասենք իմ անձի պահը շեշտեմ, հա, ուղղակի այստեղ ես սա նրա համար հիշատակեցի, որ ես ոչ թե հետադարձ եմ գնահատում այսպես ինչպես հիմա գնահատում եմ, այլ դա այդ լինելով այդ process-ի մեջ, այդ process-ի մասը հանրային, իմ մոտ այդ գնահատականները սկսել են ձևավորվել դեռ մինչև 2018 թվականը։ Հիմա նորից վերադառնանք այդ այսպես կոչված առաջադեմ խավ կոչվածին կամ կոնտրելիտային, ինքը էլի որոշակի այսպես տարբեր խմբերից, խմբակներից էր բաղկացած կամ անհատներից, դրանց մի մասը նաև քաղաքական ուժերին հարող մարդիկ էին, մի մասը զուտ քաղաքացիական էին, էլի այստեղ սահմանները շատ հստակ չեն։ Համենայն դեպս դա մի շերտ էր, մի խավ էր, որը քիչ թե շատ ակտիվ այդ մարդիկ մասնակցում էին գրեթե բոլոր տեղի ունեցող այս ուրեմն խմորումներին, շարժումներին, թե քաղաքական, որպես չգիտեմ, եթե հանրապետական շարժումներ էին լինում, այդ մարդիկ գրեթե միշտ այդտեղ էին լինում, անկախ դրանից, թե իրենք քաղաքական տվյալ գործչին որքանով էին վստահում կամ չէ, բայց որպես բողոքի նշան համենայնպես մեծ մասը մասնակցում էր, թե այդ քաղաքացիական բաներին մասնակցում էին եւ ըստ էության այդտեղ էր թրծվում էր այդ կորիզը, մարդիկ նաեւ իրար սկսում էին ճանաչել, միասին սկսում էին ինչ-որ բաներ պլանավորել, ինչ որտեղ դարել էր դա տես համարը մասնագիտական։ Օրինակ ես էլի իմ բանից օրինակից մի դեպք հիշեմ, երևի բոլոր հասկանում եք իրականում չի մասին է խոսքը, որտեղ շատեր եք նաեւ մասնակցել, բայց համենայն դեպս իմ sense մի հատ փորձից օրինակ հիշեմ, օրինակ 2013 թվականին, երբ որ Ռաֆի Օվանեսյանի ընտրություններն էին, էլի ես ասենք ու էլի իմ նման շատ մարդիկ այնպես չի, որ շատ ոգևորված էին եւ շատ համարում էին, որ այստեղ հաջողություն հասնելու բան կա, բայց քանի որ ժողովուրդը դուրս է եկել հրապարակ, այդ ինչ որ պահին, ամենաթեժ պահին արդեն կուլմինացիոն է, մայիսին էր կարծեմ, չէ՞, մենք մասնակցեցինք, ես էլ դուրս եկա, մասնակցեցի եւ արդեն կոպիտ ասած այդ պրոֆեսիոնալիզմի էր հասած ինչի, որտեղ արդեն երբ որ օրինակ բախումներ էին լինում ոստիկանների հետ, չգիտեմ, տեսնում էինք անփորձ երիտասարդ ինչ որ ուսանող օրինակ բաներ էին, հա, մասնակիցներ էին, մենք գնում էինք այդտեղ արդեն փորձ ունենալով ոստիկանության հետ շփման, տարիների փորձ կուտակած ունենալով, դեռ 2000-ականներից էլ արդեն մի քիչ ավելի ավակ սերնդի իմ նման մարդիկ, մենք կարողանում էինք այդտեղ կարգավորել, ուրեմն փորձում ենք կարգավորել, փորձում ենք այնպես անել, որ բախումներ չնեն եւ այլն, սա զուտ օրինակ եմ բերում, որ նրա, որ արդեն ինչքան այսպես ասած ձևավորված միջավայր էր, որ նույնիսկ մասնագիտացման աստիճանի էր հասնում նման բաներ, ասենք հանրային ակցիաների մասնակցել, ես մասնագիտացած երկի նկատի ունեմ, որ ինչ որ բանի դիմաց, հա, զուտ այդ կամավորական սկզբունքով, բայց արդեն փորձը այնքան մեծ էր, որ մենք իրավիճակներում շատ արագ կողմնորոշում ենք, իդեպ հետաքրքիր նկարներ էլ կան այդ օրվանից, այնտեղ շատ տարբեր մարդիկ են, մի մասը հիմա բարձր պաշտոններ ունեն, մի մասը ընդհանրապես որևէ պաշտոն չունեն, բայց այդ ժամանակ մոտավորապես բոլորս մի խումբ էինք, մի մեծ միջավայր էինք, ավելի շուտ խումբ չէինք, որտեղ մենք կարող էինք տարբեր քաղաքական նաև բաներից լինեինք, ճամբարներից լինեինք, բայց միջավայրը նույնն էր եւ մենք իրար բավականին արագ հասկանում էինք։
Ի դեպ էլի այս սահմանը քաղաքական, քաղաքացիական այդ խմբերի միջև էլի բավականին պայմանական էր, ես էլ հիշատակեմ մի հատ էլի բանը, օրինակով, որտեղ օրինակի համար հենց նույն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ինքը ըստ էության և քաղաքականն էր մի կողմից, որտեղ կուսակցությունն էր, բայց մյուս կողմից իր միջավայրով, իր, չգիտեմ, արժի համակարգով, մարդկանցով, մարդաբանությամբ նույնիսկ, այսպես ասած, այդ նույն քաղաքացիական պայքարների միջավայրից էր, այսպես ասած, ծնվում և շատ մոտ էր դրան, և անունն էլ ի դեպ քաղաքացիական պայմանագիր, ինքը ինչ որտեղ հուշում է նրա մասին, որ այստեղ ոնց որ այդ քաղաքացիական ակտիվիզմի տարը շատ ուժեղ էր, և մտածողությունը չես կարող մինչև վերջ նույնիսկ գնահատել քաղաքականներ, թե քաղաքացիականներ, օրինակ ես որպես խնդիր տեսնում եմ, որ ի վերջո քաղաքական գիտակցություն, մտածողություն այդտեղ նաև չձևավորվեց։ Հիմա գանք խնդրին, որն էր այստեղ գլխավոր խնդիրը, այսպես կոչված առաջադեմ խավի հետ, որը էլ եմ շեշտում այդ հեղափոխության ըստ էության լոկոմոտիվն էր, գլխավոր լոկոմոտիվն էր, որտեղ այո, ժողովրդական զանգվածները դուրս եկան փողոց, ինչ որ պահից շատ մեծ քանակով, և դա խնդիր լուծեց, բայց նախքան դրանց դուրս գալը, բուն պրոցեսի և սկզբնական կազմավորումը և այսպես ասած էփելը, որովհետև ինքը մի օրում չհասունացավ, ոչ էլ նույնիսկ մի քանի ամսում հասունացավ, բայց ինքը 2019-ի աշնանից արդեն այդ տարբեր այդ խմբերի մեջ պատրաստվում էր, էփվում էր, քննարկվում էր, տեխնոլոգիաներն էին մշակվում և այլն, գաղափարներն էին մշակվում, այդ լոկոմոտիվը, որն էր գլխավոր խնդիրը ամեն դեպքում, երկու խնդիր ես կառանձնացնեի, մեկը արդեն մի թեթև հիշատակեցի, բայց առայժմ շատ վերացական, ծրագրի բացակայություն իրական։ Հիմա առաջին հայացքից թվում է, թե դա չգիտեմ, ինչ որ մի հատ քմաճյուք եմ ես անում, ինչ ծրագիր, ինչ բան, դե բոլորին միավորում էր, այսպես ասած, ռեժիմի դեմ պայքարը, և թվում էր, որ այդտեղ տենց ինչ ծրագրի խնդիր կար, որ կամ ինչի ծրագրի չլինելը պետք է խնդիր դիտարկել, կամ ինչ կապ ունի դա այսօրվա հետ։ Իրականության մեջ, եթե ուշադիր հիշում ենք, այսպես ասած, եթե կարելի ասել ուշադիր հիշում ենք, եթե տենց արտահայտություն կարելի ընդհանրապես թույլ տալ, խնդիրը հետևյալն էր, որ այդ խավը, որը հետո ահագին մասով նաև իշխանություն դարձավ, այդ խավը փաստացի չուներ հենց պոզիտիվ ծրագիր, ինքը ուներ նեգատիվ ծրագիրը, և էլի այս խնդրի մասին ես այն ժամանակ եմ դեռ մտածել, նեգատիվ ծրագիրը որն է, թե ինչ իրենք չեն անի, եթե լինեն իշխանություն, ասենք օրինակ իրանք ընտրությունները չեն կեղծի, իրանք չգիտեմ կոռուպցիայի մեջ չեն թաթախվի, իրանք չգիտեմ դատարանների բաներին չեն միջամտի, այս նեգատիվ մասը, հա, նեգատիվ ես նկատում վապ, նկատում եմ այն ինչը, որ չես անի, այդ իմաստով նեգատիվ, սա կար, այս պատկերացումը կար մոտավորապես, և երբ որ իրանք ասում են համակարգի փոփոխություն, մոտավորապես հենց սա նկատի ունի, ինչը չենք անի, բայց թե ինչը կանենք, այսա ըստ էության բացակայում էր, դա քաղաքականության գլխավոր մասն է, ինչ ես դու անելու, ինչը դու չես անելու, դա մեծ հաշվում նույնիսկ քաղաքականություն չի, դա ավելի շուտ սենց ընդդնույս իրավական հարց, այսինքն իրենք ասում են, մենք օրենքները չենք խախտի, բոլոր օրենքները կպահպանենք, ու մնացածը մեծ հաշվով պատկերացվում էր, և իրական մինչև հիմա էլ է պատկերացվում, դրա համար եմ սրա վրա այսպես շեշտ դնում, որ կոպիտ ասած ինքն իրանով կլինի, այսինքն երբ որ գանք ու օրենքները պահենք, մնացած ամեն ինչը ինքն իրանով կլինի, սա էր մեծ հաշվով, եթե միջինացնենք, ես չեմ ասում բոլորն էին այդ խավի մեջ այդպես մտածում, իհարկե կային մարդիկ, որ այդպես չէին մտածում, կային անհատներ, որոնք ինչ-որ ծրագրային պատկերացումներ ունենք, բայց մենք հիմա միջինացված պատկերն ենք վերցնում, միջինացված պատկերը, միջինացված գաղափարը, միջինացված արժեքները, այս խավի այդպես էին, ինչը մենք չենք անի, և ըստ էության շատ կարևոր է սա քաղաքական չէ ին, այլ իրավականի, իրանց իհարկե թվում էր, որ դա քաղաքական էր, բայց սա քաղաքական չի, մենք օրենքները ուղղակի կպահպանենք, դա քաղաքականություն չի, քաղաքականությունը ակտիվ նախաձեռնողական և բովանդակային երևույթն է, այսինքն այն ինչը որ պոզիտիվ է, ինչ որ դու արդեն պետք է անես, և այս իմաստով նաև իշնա այստեղ կարող չեն ախտորոշված իրականում երկրի գլխավոր խնդիրը, ոչ թե որ հա պարզ է, որ ասեն կոռուպցիան իհարկե խնդիր է, ընդրակ կեղծիքները օրենքի չպահպանում, ես դրանք չեմ ժխտում, ես ինքս էլ եմ ասում, այդ ամբողջ պայքարների մեջ մասնակցել եմ, նաև այդ մոտիվացիայով, արդարության մոտիվացիայով, երբեք պատկերացում չկազմվի, որ ես ասենք կողմեմ օրենքի խախտման, բնականաբար որ ոչ, կամ անկարևոր եմ համարում, ոչ, շատ կարևոր եմ համարում, բայց դա չի ամբողջը, երկրի գլխավոր խնդիրը ախտորոշված չէր, որից էլ պետք է բխեր իրականում քաղաքական արդեն պոզիտիվ ծրագիրը, դա այն էր, որ իրականում 30 տարվա մեջ, կամ 30 չէր այն ժամանակ դեռ, ինչքան տարվա մեջ որ էր, Հայաստանը անունով
անկախ պետություններ, բայց իրական անկախություն ըստ էության ոչ միայն չէր կառուցվել, այլև համեմատած այս սկզբի ամենատարիների հետ, նույնիսկ նահանջ էր այդ իմաստով երկիրը ապրել, իսկ անկախություն կառուցել է արդեն զուտ բանով չես կարող այդ խնդիրը ձևակերպես եւ դնես ինչպես կառուցես իրապես անկախ երկիր, չես կարող ուղղակի այդ նեգատիվով ինչը չես անի, ով անես, դու պետք է արդեն համակարգ առ համակարգ, ոլորտ առ ոլորտ, ուղղություն առ ուղղություն ունենաս դրական ծրագիրը, թե ոնց ես դու եղած պետական, եղած ազգային, հանրային համակարգերը համապատասխանեցնում անկախության գաղափարին։ Հիմա մեկ երկու օրինակ ընդհանրապես բերեմ այս թեմայի մասին, շատ երկար ու մանրամասն կարող եմ խոսել, բայց հիմա բնականաբար չենք շեղվի դրա վրա։ Ասենք շուտ մնանք պաշտպանության ոլորտը։ Ինչ է նշանակում պաշտպանության ոլորտում սեփական անկախ, ուրեմն հիմքով անկախության գաղափարի հիմքով ստեղծել համակարգ։ Նշանակում է, որ դու ոչ թե պետք է պատճենես մի օտար մոդել, որը մենք արել էինք եւ քո անվտանգությունը կապես օտարի հետ, ինչը մեր իրականում մենք այդ էր երրորդ հանրապետության ի վերջո գաղափարախոսությունը, այնինչպես դու կառուցես քո երկրի պաշտպանության համակարգը, ելնելով քո փորձից, քո պայմաններից եւ քո նպատակներից ու խնդիրներից։ Սա մինչեւ հիմա էլ է մնում խնդիր եւ մինչեւ հիմա ձևակերպված չի, որովհետեւ ի սկզբանե հենց այդ 2018 թվականի հեղափոխության մեջ կար այդ արատը, դրա համար է մինչեւ հիմա մենք չենք կարողանում, այսինքն մենք չէ, այս կառավարող ուժը, որ այդ միջավայրի մասն է, չի կարողանում այդ խնդիրները ձևակերպել։ Նույնը ասենք շիեմ անվտանգության ոլորտում ունենք մենք ազգային անվտանգության համակարգ հայկական, թե չունենք, սա հռետորական հարց է գրեթե։ Եթե դու դա ձևակերպում ես, դու պետք է ձևակերպես իսկ ինչպես պետք է անես, որ ունենաս։ Նույնը մնացած բոլոր ոլորտներում դա, եւ ոչ միայն ոլորտներում, լինի դա կրթություն, լինի դա նույն եկեղեցի, որը պետական համակարգ չի, բայց ազգային կարևոր համակարգերից է, եւ այլն, այս ցուցակը շատ մեծ է բնականաբար։ Եվ երբ որ դու այս խնդիրը չես դնում, ասենք դու անկախության բովանդակության, ընդհանրապես բովանդակային խնդիր չես դնում, սա դառնում է շատ մեծ թերություն ինքնին։ Բայց հարցը մենակ ինքնին մեջ չի։ Եթե լիներ ինչ-որ մի սովորական իրավիճակ Հայաստանում 2010-ականների վերջում եւ հիմա, կարելի էր ինչ-որ տեղ ներելիս համարել, ինչ-որ տեղ ինքն իրանով կարողա դա շտկվեր կամ էվոլյուցիոն ճանապարհով շտկվեր, ի վերջո այդ խնդիրները ձևակերպվեն եւ մի օր սկսեն լուծումներ ստանալ։ Բայց երկրորդ ավելի կարևոր խնդիրը կար։ Այդ առաջադեմ խավը կամ հեղափոխական խավը, ինչպես ուզում ենք դա կոչենք, ինքը չուներ ոչ միայն այդ ծրագիրը դրական, իսկ ինչ մենք կանենք, ոչ թե ինչ մենք չենք անի, այլ ինքը չուներ նաև կոնկրետ իրավիճակի ճշգրիտ քաղաքական գնահատական, ինչ իրավիճակում է ինքը անում հեղափոխությունը եւ գալիս իշխանության, կամ գալիս իշխանության արտահայտությունը, ես ավոր չեմ սիրում, լավ ձևակերպում չի ինքը, մի քիչ էլ պատճենում է իրականում ռուսերենից, որը ճիշտ չի արտահայտում իշխանություն բառի իմաստը, կառավարություն ձևավորել, սենց ավելի ճիշտ է, ինչ կոնկրետ իրավիճակում այս գնահատականը չկար, եւ դիտակցությունը իսպար բացակայում էր, ես դա շատ լավ հիշում եմ, թող ոչ ոք ինձ հանկարծ հետ չհամոզի, ինչի մասին է խոսքը, չկար իսպար բացակայում էր դիտակցությունը նրա, որ սկսած առնվազն 2016 թվականի ապրիլից արմատապես փոխվել է իրավիճակը Հայաստանի շուրջ, արմատապես չեր հասկացվում դա, որ մենք մտել ենք պատերազմի փուլի մեջ, որ այդ սառեցված կոնֆլիկտ իրավիճակը, որը համաշխարհային իրավիճակից էր կապված այդ տարածաշրջանային, ինքը վերջացել է, եւ մենք գնում ենք դեպի պատերազմ, չկար այդ գնահատականը, ես էլիս այս sense շեշտում եմ, որտեղ հնարավոր է մարդիկ գան ասեն, չէ, կար, ոնց չկար, չկար, ես դա շատ լավ հիշում եմ, չկար ոչ թե կոնկրետ մարդկանց մոտ, չկար այդ ամբողջական միջավայրում այդ հեղափոխական խավը չէր պատկերացնում, որ ինքը հեղափոխությունը անում ինչ-որ կոնկրետ իրավիճակում գտնվող երկրում, եւ որ պատերազմական բախումը, բայց նաեւ դրա հետ կապված ներքին անկայունությունը, որտեղ դրանք իրար հետ սերտորեն կապված են, այդ մենք առանձին հետագայում կխոսենք, եւ սովորական ներքաղաքական իրավիճակը չէր ձևավորվելու Հայաստանում, ոնց որ իրանք էին պատկերացնում, շատ երկարատև հեռանկարի հարց չէր։ Այսինքն 2000, եթե քաղաքական մտածողություն ունենային մարդիկ, որոնք 2018-ին անում էին հեղափոխություն եւ հետո ձևավորում էին կառավարություն, խոսքը մենակ այս դեպքում ԿՊ-ի մասին չէ, ամբողջ միջավայրի մասին է, իրենք պետք է պատկերացում ունենային, որ երկիրը գնում է, երկիրը ըստ էության արդեն պատերազմական իրավիճակի մեջ է, եւ այդ իրավիճակն է հենց նպաստել, որ հեղափոխությունն էլ հաջողվել է, սրան մասին էլ առանձին կխոսենք, եւ իրենք շատ ժամանակ չունեն։
կարող է թվալ, որ ես այսպես հետադարձ մարգարեություններ եմ անում, որ ահ դե հիմա բոլորս հասկանում ենք, որ մի երկու տարի ժամանակ են մնացել։ Հա, ես ինքս անձամբ այդ ժամանակ չեմ իմացել, երկու տարի ա մնացել, թե 3 տարի ա մնացել, թե մի տարի ա մնացել, չեմ իմացել։ Բայց իմ նման մարդիկ այդ ժամանակ, ոնց մենք քիչ էինք այդ ժամանակ, էլ ասում էին եւ զգում էին եւ հասկանում էին, որ սա է խնդրի էությունը, որ եթե դու 2018-ի Հայաստանում գալիս ես հեղափոխությամբ իշխանության, դու պետք է որպես թիվ 1 խնդիր, թիվ 1 հեռանկար եւ պատասխան ունենաս այդ պատերազմ իրավիճակին։ Կարևոր չէ, մենք չենք կարող իհարկե պատկերացնել, թե ինչ տիպի պատերազմ կլինի։ Օրինակ մեկը ես չեմ կարող ասել, որ ես պատկերացնում եմ հենց, չգիտեմ, այդ պատերազմը մի քանի օր կտևի, թե 40 օր կտևի, թե 2 տարի կտևի։ Ես այդի եմ ասում, այդ պատկերացումը ման մասին չի խոսքը, այլ ընդհանուր, որ տրամաբանությունը իրավիճակի սա է, ռազմական պատերազմի իրավիճակը, ազգային դիմադրության իրավիճակը, էլի սա է, ինձ իրավունքը վերապահում եմ ասել, որովհետև ես դա ձևակերպել եմ այն ժամանակ, դեռ 2018 թվականի վերջին ազգային դիմադրության իրավիճակ է ստեղծվում, եւ ճիշտ գնահատականը նաեւ թե դա ինչ պատերազմ էր, որը խնդիրը մենակ Ղարաբաղան չէր, մենակ Հայ-ադրբեջանական չէր, այլ ընդհանուր տարածաշրջանային իրավիճակ էր փոխվում Ռուսաստանի ներգրավմամբ եւ ըստեյության յենթատեքստով դրվում էր արդեն, բայց բարձրացող տեքստով, եթե քաղաքական վերլուծության իզոլուես, Հայաստանի անկախության հարցն է դրվում եւ հեղափոխությամբ այդ խնդիրը միայն սրվում է, ավելի է սրվում։ Եվ պետք է անպայման հասկանալ, որ ոնց ես դու կարողանալու այդ իրավիճակին հեղափոխություն առած եւ ժողովրդի միջոցով իշխանության եկած, ոնց ես այդ իրավիճակին դիմակայելու նախ եւ առաջ։ Հիմա այս մասին մենք հետո առանձին կխոսենք, երբ որ 18-ից 20 թվի բաները փորձենք վերլուծենք, բայց այստեղ արցունագրենք, շեշտենք, սա շատ կարևոր է մեզ համար, որ չկար, չուներ այդ ամբողջ այդ խավը, հեղափոխական խավը, չուներ ընդհանրապես պատկերացում, որ երկիրը պատերազմական իրավիճակում է, դիմադրության իրավիճակում չկար, իրենք պատկերացում են սովորական իրավիճակ, իրենք նույնիսկ մտածում են դա երևի իշխանական քարոշչությունը, ավելի շատ այդ պատերազմատես ոչինչ բանը չի եղել, հա դա մի էպիզոդ էր 2016 թվականին, անցել գնացել, իրենք չէին հասկանում, որ այդ մի էպիզոդ չէր, որ դրանով ամբողջ մի էպոխա է փոխվում։ Ես վստահաբար ասում եմ, որ չէին հասկանում, որովհետև շատ դժվար էր այն ժամանակ, մանավանդ ես հիշում եմ, ինչեմ նաև sense մի քիչ էմոցիոնալ խոսում, որովհետև ես հիշում եմ, ինչքան դժվար էր այն ժամանակ նույնիսկ ձևակերպել նման մտքերը, կոպիտ ասած ինչ հարցակման տակ էին գնում, երբ որ փորձում էին նման միտք ձևակերպել, եւ այդ ժամանակ միշտ ասում են, հա դե մի խոսքով ով նման միտք է ձևակերպում, նա Սերժի բանն է, Սերժին է պաշտպանում, այս աստիճան չէին, այս աստիճան անհոգություն կար։ Այսինքն մարդիկ պատկերացնում են, որ դա այդ ամեն ինչը տենց երկրորդականն է, հեսա մենք կառավարությունը վերցում ենք մեր ձեռը, սկսում ենք չգողանալ, չգիտեմ, ընդրությունը չկերցել, վերջը ամեն ինչ լավ է լինելու։ Չկար այս պատկերացումը, թե ուր է գնում երկիրը։ Հիմա ինչով է սա կարևոր, երկու բանով։ Նախ, որքան էլ զարմանալի կարող է թվալ առաջին հայացքից, հենց այսօր էլ նույնն է, նույն գործոններն են գործում։ Հենց այսօր էլ այդ երկուսը, որ ասացի, չկա ծրագիր եւ չկա պատկերացում ինչ իրավիճակում ենք, որքան էլ զարմանալի է, այսքան բանից հետո մեծ հաշվ, հա, որոշ փոփոխություններ իհարկե գիտակցության մեջ պրոտեղ, այսինքն գիտակցության մեջ որ նաեւ դու դառնում ես բան, կարևոր ուժ, ուզած չուզած ինչ որ ինֆորմացիաներ ես ստանում, ինչ որ բաներ ավել ես իմանում, արդեն վերլուծության կարիք էլ չունես, բայց մտածողությունը նույնն է մնում։ Այսօր էլ չկա այդ ախտորոշումը, այսօր էլ չկա այդ ծրագիրը, անկախության կառուցման ծրագիրը, այսօր էլ գերակայողը ուղղակի, չգիտեմ, լավ բաներ անենք, որ լավ բաներ լինին, եւ այսօր էլ նույնիսկ, երբ որ այդ իրավիճակը այնքան արդեն բացահայտվել, որ շատ պարզ է թվում այդ պատերազմի իրավիճակը, այսօր էլ չկա այդ հասկացությունը, այդ գնահատականը, որ 2016-ից երկիրը գտնվում է պատերազմի մեջ, եւ այսօր էլ ամբողջ քաղաքականությունը ուղղված է այդ իրականությունից փախնելու համար։ Այսինքն այսօր էլ այնպես է ընկալվում, որ 2020-ի պատերազմը մի էպիզոդ է, ինքը շարունակություն չունի, եւ մենք հիմա կփորձենք ամեն գնով այդ էպիզոդից փախնել դեպի այդ խաղաղության դարաշրջան, ուտոպիկ լրիվ գաղափար է դա։ Եվ չկա խնդիրը, չկա պատերազմի խնդիրը, չկա, երկիրը չպետք է պատրաստվի իր անկախության համար դիմադրության պայքարի, այդ ազգային դիմադրության խնդիրը չի ձևակերպված մինչև հիմա, դիմադրության, իսկական դիմադրության, ոչ թե դեկլարատիվ ինչ-որ տած բաների, հա, գոյություն չունի, եւ գոյություն չունի ինչի, որովհետեւ արատը հենց ամենաակունքում է, հենց ամենասկզբում է, արմատը այս բոլոր խնդիրները, եւ այդ մտածողությունը երբեք չի փոխվի։ Դա ես չգիտեմ ինչի է այդպես, ճիշտն ասած, բայց ինքը ամփոփող է ամենասկզբից այս աշխարհացքը ոնց դրված է, ինքը ինչի՞ է գործում, եւ ինքը որևէ կերպ չի կարողանում adekvat լինել իրավիճակին,
Չնայած արտակուստում է, որ տեսնում է, արդեն հասկանում է, իրենք էլ են մեկ-մեկ ասում, չէ, համաշխարհային փոփոխություններ կան, բայց այնքան աբսուրդ պատասխան են տալիս դրան, ասում են համաշխարհային փոփոխություններ կան, դրա համար մենք օրինակ պետք է լեգիտիմ սահմաններ ունենանք, որը աբսուրդի գագաթնակ է, որովհետև լեգիտիմությունը գործում է հենց այդ համաշխարհային համեմատական կայունության շրջանում։ Անկայունության շրջանը դրա մասին է, որ լեգիտիմությունը սկսում է չգործել եւ ուժային գործոնն է սկսում առաջնային դառնալ։ Բայց իրանք անթադ ուզում են փախնեն դեպի այդ իրանց նախնական գաղափարները, լեգիտիմությունն էլ պատահական չի։ Տեսեք, երբ որ ես ասում եմ ծրագիր չունեն իրենք քաղաքական, քաղաքական չունեն էլի, այսպես ասած լեգիտիմիստական, զուտ իրավական հայացքներ էին, այն որ ես ասի, «Էս չեն կանի, այն չեն կանի, այն չեն կանի, օրենքը կպահենք ու վերջ», սա լեգիտիմիստական հայացք է, այսինքն լեգիտիմիզմը ինքնին վատ բան չի, բայց քաղաքականությունը չի կարող դրանով սահմանափակվել։ Նույնը էստեղ արտաքին խնդրի վրա են տեղափոխել, ասում են լեգիտիմ լինի, օրենքով լինի, դա ինքնին մեզ կպաշտպանի, աբսուրդ, այսինքն ինքնին չի կարող իրավունքը քեզ երբեք պաշտպանել։ Ինքը շատ կարևոր բան է, ոչ ոք չի շղթում, որ ինքը շատ կարևոր բան է, օրենքը, իրավունքը, բայց ինքնին ինքը չի կարող ոչ մի բան ապահովել։ Սրան պետք է միշտ ավելնա քաղաքականը, իսկ քաղաքականը դա ուժայինն է։ Քաղաքականը ընդհանրապես իրայությամբ ուժայինն է։ Այս սա նորից չի հասկացում, ինչի չի հասկացում, կրկնում եմ հատուկ, ինձ մեկ-մեկ մեղադրում են, ասում են, ես հաղորդումների ժամանակ շատ ես կրկնում, ես հաճախ կրկնում եմ նրա համար, որովհետև մտքեր են, որոնք որոշ իմաստով անսովոր են, այդքան շատ չեն այսօր էլ տարածված մեր հանրային խոսքում, կրկնում եմ, որպեսզի դա մտնի մեր բոլորիս գիտակցության մեջ, այն սկսած ինձանից, ինձ էլ է պետք կրկնել, ես էլ եմ մեկ-մեկ մոռանում, պետք է մենք այս գիտակցենք, որ խնդիրը հենց 2018-ից է գալիս, պատահական չի, եւ այստեղ երկրորդ բանն է գալիս, կարևոր, որ այս 2018-ի խնդիրը ինքը մենակ մի քաղաքական խմբի խնդիր չի, ինքը մենակ մի անձի խնդիր չի, այսինքն մենակ Նիկոլի ու ԿՊ-ի խնդիր չի։ Ինչու՞, հա, այս հարցը ասենց մի քիչ իմիջալոց կամ ոչ թե իմիջալոց, այլ մի հատ ուղակի բացատրենք, մեծաշով իսկ ինչի՞ հենց ԿՊ-ն դարավ օրինակի համար իշխանություն, որտեղ շատ տարբեր խմբեր կային, չէ՞, դա էլ է, բան են անում, դե ասում են, եկան խապեցին մեզ, չէ, ուղակի ԿՊ-ն համեմատաբար ավելի կազմակերպված ուժ էր այդքանի մեջ, այդքան համեմատաբար համեմատաբար ավելի քաղաքական էր, գոնե անվանապես քաղաքական էր, իրականում ես չեմ համարում իրենց քաղաքական ուժ, որովհետև քաղաքական գիտակցություն ես այնտեղ չեմ տեսնում, բայց անվանապես գոնե քաղաքական էր, դրա համար էլ իրանք այդ բոլոր խմբերից իրանք դառան, բայց ստեղ էլ եմ ես ուզում շեշտեմ, այդ խնդիրը չի, մենք պետք է շատ ուստի արդարացման խնդիր չի, հանկարծ բան չանեք, սխալ մեկնաբանություններ թող չտան, խնդիրն է, որ մենք հասկանանք, որ ես ամբողջ միջավայրը, ես ամբողջ հեղափոխական խավի խնդիրն էր սա, չլիներ ԿՊ-ն, չլիներ Նիկոլը, ես ցավոք սրտի, ասենք լիներ Պողոսը, էլի այդ նույն խավից դուրս եկած, դառնալու էր վարչապետ, ես ցավոք սրտի գրեթե վստահ եմ, որ համերը նույնն էր լինելու, ինչ որ վարիացիաներով գուցե որոշ տեղեր մի քիչ ավելի լավ, հուսամ որ մի քիչ ավելի լավ, բայց մեծ հաշվով նույն իրավիճակներն էինք մենք ապրելու ընդուք մինչև այսօր, որովհետև էլ եմ ասում, խնդիրը հենց գաղափարական, այս ամենասկզբնական արատի մեջ էր, այս պակասի մեջ էր, որը մինչև հիմա չի լուծվում։ Անկախ նրանից, որ այդ նույն միջավայրից մարդիկ կան, որ հիմա իշխանություն են, մենակ ԿՊ-ն չի, շատերը այդ տարբեր խմբերից, խմբակներից, անատներից, մի մասն էլ հակառակը խիստ քննադատական դիրքերից է այսօրվա կառավարության նկատմամբ հանդես գալիս, բայց դա մեծ բան չի փոխում, եւ խնդիրը նա է, որ պատասխանատվությունը, պատասխանատվության հարց կա, եւ ոչ միայն պատասխանատվության, այլ ճիշտ գնահատելու էս 2018-ի շարժումը, այսինքն ինքը ի սկզբանե սխալ էր, ոչ թե սխալ էր ժողովրդի մասով, ժողովրդի մասով ամեն ինչ ճիշտ ու արդար էր, բայց այս խավի մասով կոնտրելի տա, ասենք ոնց որ կոչեցին, կամ հեղափոխական խավի մասով, ինքը ի սկզբանե սխալ էր, եւ պատասխանատվությունը այդ ամբողջ մեծ հաշվով խավի վրա է ընկնում, այլ ինչ-ց հանգիստ ու վստահ դա ասում եմ, որտեղ ասել եմ դա դեռ հենց հեղափոխության օրերին, եւ մասնավոր զրույցներում մարդիկ հիշում են, եւ հրապարակային էլ հագին մասով ես դա ասել եմ, նույնիսկ մինչեւ հեղափոխությունը ասել եմ, որ այս խավը չի բերելու երկրի խնդիրների լուծման, դրա համար հիմա այսպես ասած այդքան արքային ասում եմ, պատասխանատվությունը ամբողջ այդ խավի վրա է, բայց այդ պատասխանատվության խնդիրը ես չեմ դնում նրա համար, որ ինչ-որ մեկին մեղադրեմ կամ հիմա գնանք, չէ, որպեսզի մենք հասկանանք, եթե մենք 2018-ի այդ մտածողությունից դուրս չգանք, ելքը չի լինելու, իսկ շատ տարօրինակ է, ես էլ հեսա հավելեմ ասեմ, որ ախր ես 2018-ի մտածողությունը հիմա նաև ազդում է մարդկանց վրա, որոնք կապ չունեն այդ 2018-ի հետ, եւ որոնք նույնիսկ հակադրվում են դրան, ճիշտ է, մենք ընթացիկ բաներից չենք խոսում այս ֆորմատի մեջ, բայց եթե ուշադիր նայենք հիմա օրինակ ինչ է կատարվում, մենք տեսնում ենք, որ փորձում են Եվ ասենք ըստ ձևի եւ ըստ բովանդակության գրեթե բառացիորեն պատճենել 18-ի շարժումը,
մտածելով, դե որ մի անգամ տենց հաջողության են հասել, մենք էլ նույնը անենք, հաջողության կհասնենք, եւ սա սարսափելի է, որովհետեւ երբ որ դու նույնիսկ ընդդիմանում ես այդ նույն շարժմամբ ստեղծված կառավարությունը իր իսկ մեթոդներով եւ իր իսկ բովանդակությամբ կամ բովանդակության իրական բացակայությամբ, դու ընդհանրապես նույնիսկ եթե դու հասնես ֆորմալ հաջողության, դու ընդհանրապես շարունակում ես, դու չպետք է նմանակվես հակառակը, դու պետք է հասկանաս, որ հենց ոչ թե Նիկոլը, ոչ թե ԿՊ-ն, այլ հենց 2018-ի հեղափոխության գաղափարախոսությունը կամ իրական դրա բացակայությունը բերեց այս վիճակին, որին բերեց, եւ որպեսզի դու դուրս գաս, դու պետք է դրան հակադրվես ամբողջությամբ, լրիվ այլ կերպ ձևակերպես ոչ միայն խնդիրները, այլև ձևը քո շարժումը։ Եվ այդ դեպքում է, սա մասին կարող եմ ավելի մանրամասն խոսալ հիմա էլի քշերվենք, որ բանը, բայց այնպեսով բովանդակությունը պետք է փոխես, այսինքն դու չպետք է գաս ուղակի ասելով, թե ինչ դու չես ուզում, դու պետք է ասես, թե ինչ ես դու նաև ուզում եւ անելու եւ ինչով ես դու ռեալ տարբերվում, այլ ոչ թե ուղակի ես ինչի քերացիջ, որը 18 թվին աշխատեց եւ բայց բերեց շատ սկալ վատ հետեւանքների եւ նաեւ ձևով էլ պետք է տարբերվես, ոչ թե տարերային շարժում պետք է լինել կազմակերպված, որովհետեւ տարերային շարժումները շատ կարճատև դիստանցիայով են էֆեկտիվ։ Երկարատևի մեջ էֆեկտիվ չեն, իսկ այսօր Հայաստանի երկարատև դիստանցիայի շարժումը պետք ոչ թե կարճատև։ Էս էլ է ուզում իմ ասեմ խնդիր, որ ոչ միայն մարդիկ, որ բան են իրանք կարողանան այդ 18 թվի, այլ մարդիկ, որոնք հակադրվում են, իրանք էլ ընդունում են այս նույն մոդելը, ինչ որ 18-ին, որտեղ դե մարդիկ սովոր են մտածում են, եթե մի բան հաջողության հասել, իրանք սկսում են կրկնել։ Եվ մյուսը այն, երբ որ մարդիկ, որոնք հենց 18-ի այսպես շատ ակտիվից են, բայց այսօր հակադրված են, իրենք չեն հասկանում, որ նրա հենց համար, որպեսզի իրենք հակադրությունը կարողան հաջողության հասնել, իրենք պետք է վերագնահատեն իրենց իսկ արածը, դրանում ամոթ բան չկա։ Հնարավոր չի մարդը հանրային գործունեության մեջ մտնի, քաղաքական գործունեության մեջ մտնի, դա տևի մի քանի տարի ու հնարավոր չի, որ ինքը սխալներ չանի։ Անհնար է ուղղակի, դա այնպիսի ոլորտ է, որտեղ անսխալական լինելը ուղղակի բացառվում է, եթե դու անսխալական ես, ուրեմն դա քեզ ընդհանրապես թվում է։ Էլի իմ անձնական օրինակով կարող եմ ասել, որ շատ մեծ սխալներ եմ արել, շատ մեծ, բայց դա անխուսափելի է։ Եվ հենց սխալներն են ամենակարևոր քո ուսուցիչը հանրային գործունեությունում, ավելի կարևոր ուսուցիչ չկա։ Դու պետք է նախապես էլ նույնիսկ իմանաս, որ սխալներ են լինելու, շատ ուժեղ սխալներ են լինելու, դու նույնիսկ շատ բանի համար զղջալու ես, բայց դա քո լավագույն ուսուցիչն է լինելու, դրանից ես սովորելու։ Եվ այսօր այս պատասխանատվության մասին, երբ որ ես ասում եմ, պետքա այդ մարդիկ էլ հասկանան, որ իրենք կարևոր սխալներ են թույլ տվել հենց իրենք հենց 18-ին, եւ ես իրավիճակը դրա հետևանք է նաեւ, այլ ոչ թե որ ուղղակի աղավաղվեցին այդ գաղափարները, դե մենք լավ հեղափոխություն արեցինք, բայց վատ մարդիկ եկան մեզանից խլեցին։ Չէ, դա հեքիաթ է, այնպես չի լինում։ Պետք է հասկանան, թե ինչը սխալ այն ժամանակ արեցիք հենց դուք, սիրելի իմ ընկերներ, ես հարգանքով եմ խոսում, որպեսզի կարողանաք այսօր իրավիճակից ելքեր գտնել, այն եմ ասում վերջ, այս ոնց որ ամփոփելով, առանց հասկանալու, որ արատը հենց 18 թվի հեղափոխության մեջ ի սկզբանե կար, մենք չենք կարողանալու նաև այս իրավիճակից ելքեր գտնել, եւ պատճենելով 18-ի բաները մենք ընդհանրապես ոչ մի բանի չենք հասնի, ընդհանրապես կհավերժացնենք, ու այսօր այլ իրավիճակը հավերժացնել իական հնարավոր չի, ինքը շատ անկայուն իրավիճակ, որ մեկը փլուզվելու է, բայց այդ փլուզման դեպքում էլ շատ կարևոր է կլինի այդ ժամանակ մի կազմակերպված ուժ, որը ռեալ հակադրվի այդ իրավիճակին, թե այդ փլուզումն էլ ուղղակի կփլվի փլատակները մեր գլխին։ Իրանք չունենք պատճենել 18-ի հակառակը, պետք է հակա դրան հակադիր եւ ձեւ եւ բանդակություն ընտրենք, որպեսզի հաջողության հասնենք։ Երևի այսքանը հուսամ հասկանալի էր իրոք, որ այս թեման կարևոր էր, եւ հուսամ կարողացա բացատրել, որովհետեւ մեծ թեմա է, բայց փորձեցի արագ մի բանի մեջ տեղավորել, կանցնենք առաջ, եւ երևի թե մյուս անգամ կփորձենք նաեւ այն երկու գործոնները միանգամից դիտարկել, հիշող էլիտայի գործոնը 18-ին եւ արտաքին գործոնը, որպեսզի կարողանանք անցնել առաջ։ Ասում ես ելեմ շտապում մի տեսակ ուզում եմ անպայման հասնենք, գոնե հասցնենք, որովհետև չգիտենք ինչ է լինելու, հասցնենք պատերազմի թեման մի հատ շատ լավ, շատ մանրամասն, sense բանանենք էլի, վերլուծենք բոլոր տեսանկյուններից։ Շնորհակալություն ուշադրության եւ համբերության համար, կհանդիպենք։